Բարև ձեզ, միջակայքում շարունակում եմ առցանց աշխատանք արտակարգ դրության պայմաններում։ Արտակարգ դրությունը մի խնդիրներ է դրել գործատուների և աշխատողների առաջ։ Գործատուները պարտավորված են ներարկել ապահովելու իրենց աշխատակիցների անվտանգ համապատասխան աշխատանքային միջավայր։ Ինչ պետք է անի գործատուն։ Այս և մի շարք այլ հարցերի պատասխաններ ենք ակնկալում ստանալ առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի աշխատողների առողջության պահպանման և անվտանգության ապահովման վերահսկողության վարչության պետ Աշոտ Հարությունյանից։ Պարոն Հարությունյան, շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար։ Տեսչությունը օրերս ցանկ է մշակել, ինչ պետք է անի գործատուն, ինչպես կարգավորել գործատուների և աշխատողների միջև։ Ցանկը ներկայացված է պարետին և երեք արդեն այն հաստատվել է։ Խնդրում եմ նախ ներկայացնեք այն և անցնենք հաջորդ հարցերին, համեցեք։ Շնորհակալություն։ Ուրեմն պարետի ցուցումով նախատեսված է, որ ուղեցույցը, որը սահմանված է, պետք է իրազեկվի կազմակերպություններին և այնուհետև կատարվեն մշտադիտարկումներ։ Ես կներկայացնեմ հիմնական պահանջները այդ ուղեցույցով սահմանված, հետևյալն են դրանք. Նոր տեսակի կորոնավիրուսային հիվանդության տարածումը կանխելու և աշխատողների համար անվտանգ առողջության համար անվնաս պայմաններ ապահովելու նպատակով կազմակերպությունների աշխատողների համար աշխատանքի անվտանգ կազմակերպման ձեռքերի կանոնավոր և մարակարգիտ լվացման, չորացման համար պայմաններ, ապահովել դիմակների կրումն այն աշխատակիցների կողմից, ովքեր անմիջապես շփումներ ունեն հաճախորդների հետ, ապահովել յուրաքանչյուր 10 աշխատողի հաշվարկով առնվազն 1 ծորակի առկայություն, յուրաքանչյուր աշխատակցի ջերմությունը չափել նվազագույնը օրական 2 անգամ, սահմանել կանոններ և ընդհանրակարգեր օրական առնվազն 2 անգամ սահմանված ժամերի ախտահանելու տարածքը, դռների բռնակները, սեղանները, ձեռքով հաճախակի հպման մակերեսները, ախտահանման համար կիրառել կլորի հիմքով 60-ից 80% աշխատատեղերի միմյանցից նվազագույնը 2 մետր հեռավորությունը համաձայն առողջապահական համաշխարհային կազմակերպության ցուցումների, անձնական դրսի և տնային աշխատանքների հագուստի պահպանման համար ապահովել արտահագուստի սանիտարական հագուստի համար նախատեսված հանդերձապահարաններ, հարգելի համարել սուր շնչառական վարակների բնորոշ ախտանշաններով թեթև հաշ, ջերմություն, ջերմության բարձրացում, աշխատակիցների բացակայությունն աշխատանքից, բացառել վերջիններից 8 աշխատավայր, աշխատավայրում վերուցով ախտարված աշխատակից ունենալու մասին տեղեկատվություն ստանալու դեպքում անհապաղ առանձնացնել այն անձանց շրջանակը, ովքեր շփում են ունեցել վարակագիր անձի հետ և հայտնել առողջապահության նախարարություն, աշխատավայրում վարակի կասկածով աշխատակից ունենալու դեպքում առողջապահության նախարարության դեպքում զանգահարել, հնարավորության դեպքում անմիջապես ապահանել տարածքը, ինչպես նաև ցանկացած այլ տարածք և մակերես, որը կարող էր հասանելի լինել տվյալ աշխատակցին։ Սահմանված են նաև պահանջներ աշխատանքի կազմակերպման վերաբերյալ, դա հետևյալն է, ապահովել միաժամանակ աշխատատեղում գտնվող մարդկանց քանակը նվազեցնելու ուղղված չկուն աշխատանքային պայմաններ, բազմազավակ մայրերի, հանուն և ավելի տարիք և կարգավորային դիաբետ, կրտանոթային շրջարական հիվանդություններ, կամ այլ քրոնիկ հիվանդություններ ունեցող անձանց, հիվանդային և երեխաների խնամող աշխատակիցների համար, ներդնել անհրաժեշտ մեխանիզմներ աշխատանքը տնից կազմակերպելու համար, ապահովելով աշխատանքային օրենսդրության սահմանված կարգով աշխատանքի դիմաց վարչապետության այն բոլոր տիպերի դեպքում համար, երբ կատարված աշխատանքի ծրագրի ժամկետում ներկայացվող պլանները պահպանված են, իրազեկել աշխատակիցներին ավելի ապահով վարելացելի վերաբերյալ, մասնավորապես հուսափել այլ անձանց սեր շփումներից, հաճախակի լվալ ձեռքերը օճառով և ջրով, առնվազն կամ վայրկյան անհնարության դեպքում ձեռքերը մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչներով, հաճախորդների հետ անմիջական շփումներ ունենալու պարագայում կրել դիմակներ և ձեռնոցներ, ցանկալի է նաև արտահագուստ, սանիտարական հագուստ,
Խուսափել շնչառական վարակի ախտանիշ ունեցող անձանց հետ սերտ շփումից, իսկ անխուսափելի շփման դեպքում օգտագործել դիմակ՝ պահպանելով առնվազն 2 մետր հեռավորություն։ Աշխատանքային օրվա մեկնարկին և ավարտին ախտանել սեղանը, համակարգիչը, հաճախակի օգտագործվող այլ պարագաները, ինչպես նաև պահանջ կար ապահովել աշխատատեղերի միմյանցից նվազագույն 2 մետր հեռավորությունը։ Ես ոչ ամբողջությամբ, ոչ բոլոր կետերը կարդացի եւ ոչ ամբողջությամբ, եւ ցուցումով ըստ համաձայն պարետությունների առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը ցուցումից անմիջապես ժառանգող է եղել, ցուցումը ինչպես նաեւ ուղեցույցը, ինչպես նաեւ մեթոդական ուղեցույցը ախտահանման աշխատանքներին վերաբերվող, որը հաստատված է առողջապահության նախարարի հրամանով, ավելի քան 250 կազմակերպությունների իրագործելու գործընթացին։ Այսինքն մենք մեր էլեկտրոնային փոստով գործատուներին ենք ուղարկել, նաև ինչպես նաև հասարակական կազմակերպություններին, արհեստագործական միություններին, գործատների հանրապետական միությանը ուղարկել ենք ամբողջական այս փաթեթը, որպեսզի իրազեկված լինեն, իսկ եւ կազմակերպությունները իրագործեն այս բոլոր պահանջները։ Շատ լավ, հասկանալի է, սակայն մի փոքր կարծես թե կան ոչ իրատեսական այնքան կետեր, մասնավորապես նշում եք, որ 2 մետր հեռավորությունը թե պահպանեն աշխատակիցները, սակայն խանութներում մենք տեսնում ենք, որ ջանայքի մոտ աշխատողները այդ հեռավորությունները հաճախորդներից որևէ կերպ պահպանել չեն կարող։ Խոսքը վերաբերվում է աշխատատեղերին եւ այդ սահմանումները տրված են արտադրական կազմակերպությունների համար, իսկ խանութներում մեկ այլ պայման կարող է գործել, երբ նրանք հիմնականում սպասարկում են հաճախորդներին, անպայման պետք է կրեն շնչադիմակներ, այդպիսի պահանջ կա, որ շնչադիմակներ եւ ոչ պակաս քան 1 մետր հեռավորությունը պետք է ապահովված լինի։ Ինչ վերաբերում է ստացիոնար աշխատատեղերին, արտադրական կազմակերպություններին, դրա վերաբերյալ կան նորմատիվ իրավական ակտերով սահմանված մակերեսներ աշխատատեղի վերաբերյալ, սակայն առաջնորդվելով առողջապահական եւ համաշխարհային կազմակերպության ցուցումներով այս ցուցիչները 2 մետր հեռավորությունը ավելի հրատապ իրավիճակ, որպիսի ապահովեն հիմնականում իրար կողք-կողք նստած կան արտադրամասեր, որտեղ աշխատատեղերը գտնվում են անմիջական հարևանությամբ, ստացիոնար երկար ժամանակով նստած այլ դիցուք աշխատանքներ են կատարում։ Խոսքը վերաբերում է, որ պետք է այդ հեռավորությունները անպայման ապահովել։ Եթե տեսականորեն հնարավոր չէ այդ հեռավորությունը ապահովել, այսինքն սարքավորումներն, որոնք տեղաշարժի ենթակա չեն, դա ենթադրում է, որ այդ աշխատակիցները ուղղակի չպետք է ներկայանան աշխատատեղ։ Ես ասեմ, որ ինչպես քիչ առաջ նշեցի, առողջապահության նախարարի 756-ն հրաման կա, որը գործում է Հայաստանի հանրապետություններում ըստ վնասակար գործոնների դասակարգմանը եւ սահմանված է այնտեղ աշխատատեղի համար նրա ծավալի եւ աշխատատեղի մակերեսի վերաբերյալ պահանջներ։ Այնտեղ սահմանված է 5 քառակուսի մետր մակերես, 5 քառակուսի մետր մակերես, այսինքն եթե հստակ նորմատիվը, այսինքն նոր չի առաջացել, միշտ պետք է աշխատատեղերի դասավորվածությունը համապատասխաներ այդ հեռավորությանը։ Սա նորություն չէ, սա պահանջը ուղղակի հստակեցված է, որովհետև այս պահին այդ պահանջը, որը սահմանված է եղել մշտապես աշխատատեղերի համար արտադրական սենքերում, պետք է մշտապես պահպանված լինի։ Իրատեսականը, եթե խախտում են կատարել եւ չեն ապահովել դիցուք, այժմ պետք է ապահովեն այդ պայմանները։ Այս պարագայում պարտադիր պետք է ապահովել այդ պայմանները։ Ինչպես է ստուգվելու պայմանները, կատարվում են ցուցումները, կատարվում են թե ոչ։ Շատ լավ, մենք տեսչական մարմինը իրազեկման աշխատանքներից անմիջապես հետո, այժմ կազմված է բանկեր, կազմված են ցանկեր, բոլոր տարածքային կենտրոնների աշխատակիցները պլանավորված, հրահանգչական նամակ է հաստատել տեսչական մարմնի ղեկավարը, որի համաձայն կազմակերպված են աշխատանքային խմբերը, հրամաններով մշտադիտարկումներ, քանի որ ցուցումով հանձնարարված է, որ իրականացնել մշտադիտարկումներ եւ վերահսկողություն։
արտակարգ դրության ողջ ժամանակահատվածում, այսինքն մեր աշխատակիցները ամենաարագ ժամկետներում հրամանները ձևավորվելու են, աշխատանքային խմբերը ձևավորված են, յուրաքանչյուր տարածքային կենտրոն տվյալ ստորաբաժանման աշխատակիցները ապահովված լինելով անհատական պաշտպանության միջոցներով, անհրաժեշտ տեխնիկական միջոցներով իրականացնելու են մշտադիտարկումները ըստ հրամանների, մշտադիտարկման հրամանների։ Արդյունքների մասին զեկուցելու ենք հաստատված բարետի ցուցումով տեղեկատվության ներկայացման, հաշվետվությունների ներկայացման ժամանակացույց, մենք հետամուտքով բարետի ցուցումով սահմանված ժամկետներում տեղեկացվեն 3 օրը 1 պետք է տեղեկացվեն արդյունքները փոխվարչապետի Գրասենյակ։ Նրան հարցնեմ, ենթադրում եմ, որ դուք ցուցերը շահագրգռված եք ոչ միայն այլ աշխատակիցների անվտանգությամբ, նաև ձեր աշխատակիցների հետաքրքիր է, ինչպես եք դուք պաշտպանում ձեր աշխատակիցների անվտանգությունը առողջապահական, եթե նրանք այդպես օրգանոց մի քանի տեղ այդպես տեղաշարժվել են, հատուկ ավտոմեքենաներ են, հատուկ արտահագուստ, ինչպես։ Ուրեմն ես ասեմ, որ մենք ունենք ստորաբաժանումներ, ունենք կծված ավտոմեքենա, բոլոր մեր աշխատակիցները ունեն իրենց կծված ավտոմեքենա, սովորական ապահովված են լինելու անհատական պաշտպանության միջոցներով եւ սանիտարական հագուստով եւ ակնոցներով եւ ձեռնոցներով եւ շնչադիմակներով ապահովելու են, նոր գնալու են իրենց մշտադիտ տատկումները կատարելու անպայման եւ պահպանելու են նաեւ աշխատանքի կազմակերպման կանոնները։ Հասկանալի է, գործատունները այս պահանջները իրականացնելու համար լրացուցիչ ծախսեր են ստեղծան անելու, նաև այսպես ժամանակային ռեսուրս է պահանջելու լրացուցիչ, դրանք ինչ որ կերպ փոխհատուցվելու են, թե դա գործատունների պարտավորությունն է իրենց եկամուտների հաշվին, շահույթի հաշվին։ Ես ասեմ, որ տվյալ պարագայում ես հարցադրման պատասխան ըստ էության մեր լիազորություններից դուրս է, քանի որ ընդհանրապես է, որ աշխատողների համար առողջ եւ անվտանգ աշխատանքային պայմանների ստեղծման պարտականությունը կրում է գործատուն, սակայն միևնույն ժամանակ աշխատակիցները ունեն իրենց պարտականությունը, այսինքն գործատուն սահմանելով իր կազմակերպական ներքին կարգապահական կանոնները, սահմանելով այն կանոնները, որոնք պետք է պահպանի աշխատողը, երկ կողմանի պատասխանատվություն կա սահմանված կանոնները պահպանելու վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է միջոցներին, բոլոր ժամանակներում անհատական պաշտպանության միջոցների տրամադրումը, պայմանների ստեղծումը, այդ ամեն ինչը կատարվում է գործատուի միջոցների հաշվով։ Տվյալ պարագայում ես այդ հարցին 9 լիազորությունների շրջանակներում չի մտնում, կարծում եմ, որ դրա վերաբերյալ այլ մարմիններ կպատասխանեն։ Ես հարցը ուղղակի իմ հարցի բնագավառը նա է, որ կան կանոններ, կան պահանջներ եւ անպայման պետք է կատարվի։ Շնորհակալություն։ Շատերյակի գործատուների աշխատակիցների անվտանգությունը առողջական ապահովելու աշխատանքային միջավայրում տարածքում, սակայն աշխատողը մինչեւ աշխատանքի գալը օգտվում է տրանսպորտային միջոցներից եւ այլն։ Այսինքն, ինչ պատասխանատվություն կա դրել գործատուն, եթե աշխատակիցը դիցուք ավտոբուսում բարակվել է եւ եկել աշխատանքի։ Պատասխանատվությունը այստեղ այլ ոչ թե պատասխանատվության հարց է, ուղեցույցով սահմանված է, թե գործատուն ինչպիսի ընթացակարգեր պետք է ապահովի, որպիսի վարակված, հիվանդացած, ախտանշաններ ունեցող կամ վատ զգացող աշխատողին 3 կետով ուղեցույցում նշված է, թե նախնական կամ աշխատանքի ընթացքում աշխատողի առողջական վիճակի վատացման մասին կամ նախապես վատ վիճակում աշխատանքի գալիս գործատուն ինչ ընթացակարգեր պետք է իրականացնի, որ հնարավոր լինի ապահովել աշխատողի աշխատատեղում չգտնվելը կամ շփումը բացառելը կամ նրան առողջապահական բժշկական օգնություն ցուցաբերելու հարցերը կարգավորելը 11-12-13 կետերով սահմանված էին այն դեպքերը, երբ որ պետք է գալիս էր աշխատանքի արդեն ախտանշաններով կամ աշխատանքի ընթացքում էին առաջանում, այսինքն այստեղ
Ոչ անգամ խոսքը պարտականության մասն է, գործատուն պետք է իրականացնի այն կանոնները, որոնք սահմանված են աշխատանքի այդ կազմակերպման։ Իսկ ինչ վերաբերում է այդ հանգամանքին, ապա գործատուն պետք է իրականացնի աշխատանքի ներկայանալ, իսկ համ աշխատանքի ընթացքում այդ հատկանիշների հսկողությունը, այսպես ասեմ, որպիսի ժամանակին և նրան օգնություն ցույց տվի, և բացառվի հետագա կանխարգելվի հետագա մյուս աշխատակիցների հետ կոնտակտները։ Ես ենթադրում եմ, որ լրացուցիչ բժշկի հաստիք պետք է ունենա յուրաքանչյուր գործատու, այդպես է, քանի որ տեխնիկապես ինչպես ենք պատկերացնում, աշխատողը եկավ, նրան ժերմաչափ պետք է դրվի եւ այլն ստուգվի որոշակի առողջական խնդիրներ, դա պետք է ամիս տեսան մասնագետ, այսինքն գործատուն պետք է նոր հաստիք այդպես ամրագրի իր մոտ։ Դա այդ հարցը ինքը իր էությամբ բարդ հարց է, եթե մենք սովորական ժամանակներին ենք գալիս, քանի որ բժիշկ ունենալը դա որևէ կազմակերպության հետ պայմանագրային եղանակով կամ ինքը բուժկետ ունենալու համար պետք է լիցենզիա ունենալ, ես կարծում եմ, իսկ բժիշկ ունենալու համար երևի ինչ-որ կազմակերպությունից պետք է հրավիրի բժիշկ, կարծում եմ, բայց այստեղ կանոններով նախատեսված է, որ երկու անգամ ջերմաչափում պետք է կատարվի, հեռահար ջերմաչափում կատարվի, մեր բոլոր կազմակերպություններում, բոլոր մարմիններում այդ ջերմաչափումը հեռահար կատարվում է, և ոչ դրա համար հատուկ բժիշկ լինելու, կարծում եմ, թվային ցուցիչով ջերմաչափեր են հեռահար ջերմաչափում ինչպես է, այսպես տեխնիկապես հնարավոր այդ պահանջը կատարել, մի փոքր այսպես արդյունք։ Ներեցեք, երբ որ ասում ենք գործատուն պետք է ապահովի, դա չի նշանակում, գործատուն ինքը անձամբ կամ իր ներկայացուցիչների կամ աշխատողների միջոցով բոլոր աշխատանքները, երբ որ ասում են գործատուն պարտավոր է ապահովել, դա չի նշանակում, որ անմիջապես ինքը այդ գործողությունը կատարում է, նա իր պարտը, նա հսկողություն է իրականացնում ապահովելու, նա ապահովում է, որպեսզի այդ գործառույթը իրականացվի։ Դա չի նշանակում, որ անպայման պետք է տնօրենը կանգնի չափի, այդպես չի։ Ես արտակարգ դրության այս քանի օրերի ընթացքում ահազանգեր ստացել եք խախտումների։ Որ խախտումն է, այո, ստացել ենք։ Շատ են դրանք։ Մենք շատ բազմաթիվ զանգեր ենք ստանում, այս բավականին արդեն արտակարգ դրության ժամանակ էլ և դրանից որոշ ժամանակ առաջ էլ, մարդիկ անհանգստացած են, տարբեր հարցերով դիմում են մեզ, մենք իրազեկում ենք և խորհրդատվություն ենք տալիս, և դիմումների, բողոքների, օրենքով նախատեսված դիմում բողոքների կամ տեղեկատվության հիման վրա նաև վարույթներ են հարուցվում, վերահսկողական գործառույթներ, և ցուցումը հենց այն նպատակն էր հետապնդում, այսինքն ցուցման համար այն իրավիճակը, որ անհանգստացնող շատ հարցեր կան, որոնք հրատապլյուկում էին պահանջում, հենց այդ նախադրյալների հիման վրա է ստեղծել, որպեսզի կանխարգելումը լինի արդյունավետ կազմակերպություններում, աշխատավայրերում, այսինքն ավելի թիրախային է դարձել, անհրաժեշտ է այդ ոլորտն էլ կոնկրետ գործողություններ անել, որպեսզի կանխարգելում իրականացվի։ Վարչական ինչ է իրականացվում, այսպես աշխատանքային ռեժիմի այս մասը փախած գործատուների հանդեպ։ Ինչպես, ներեցեք, չլսեցի։ Վարչական ինչ տուգանք է սահմանված կամ ինչ բարիք է սահմանված այն գործատուների հանդեպ, որոնք խախտել են աշխատողների անվտանգ միջավայրում աշխատելու իրավունք։ Վարչական իրավախախտումներով նախատեսված են իհարկե պատասխանատվության միջոցներ, սանիտարական կանոնների խախտելը, բժշկական զնությունը ժամանակին ոչ սահմանված առանց բժշկական զնության աշխատանքի թույլատրելը, տարբեր պատասխանության միջոցներ, դրանք ասենք սովորական պայմանների
համար նախատեսված պատասխանատու միջոցներ են եղել։ Հիմա մենք այս մտադիտարկումներից հետո արդյունքները մշակելուց հետո, քանի որ ցուցումը այդպես է, որ նաև վերահսկողություն իրականացնել, այսինքն մշտադիտարկումները իրականացնելուց հետո մենք արդյունքները կնայենք եւ ընթացքը կորոշվի, թե նաեւ վարչական վարույթներ են հարուցվում, պատասխանատվության միջոցներ են կիրառվում, կարգադրագիր է տրվում ուղղելու մեր առաջին գործիքը, դա կարգադրությունն է խախտումը շտկելու։ Առաջին գործիքը դա կարգադրագիրն է մեր։ Նաև դա դրամական առումով որոշակի տուգանք այդպես նախատեսված է։ Կոնկրետ այս խախտումների համար, թե ընդհանրապես աշխատանքի այս խախտումների, այս խախտումների համար ես ասացի, որ վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով նախատեսված են սանիտարական կանոնների խախտման համար պատասխանատու այս խախտումները արձանագրելու դեպքում վարչական վարույթ պետք է հարուցվի, նոր այդ ժամանակ վարչական տուգանքի կիրառման հարցը լուծվի։ Առայժմ այս մշտադիտարկման նպատակը նախարգելելն է, որպեսզի իրավիճակը շտկվի շատ արագ։ Պարոն Հարությունյան, ձեզ հետ խոսել եւ չհետաքրքրվել նաեւ սեզոնային աշխատանք կատարող աշխատակիցների թեմայով, կարծես թե արդար չի լինի։ Շիշ հրապարակներում մենք տեսնում ենք աշխատող բանվորներին, հատկապես քարտաշներին, որոնք տարվա այդպես եղանակներին գարնան, ամրան աշխատում են փոշի բարձրացնելով եւ իրենք էլ առանց դիմակների կամ պաշտպանիչ միջոցների, ինչպես է այդ հարցը կարգավորում, ուստի դա արդեն քանի տարի է քաղաքում շինարարություն է ընթանում եւ որևէ դիմակով բանվոր ինքս անձամբ չեմ հանդիպել երբեւե։ Մենք ուրեմն բոլորովին վերջերս մեծ քանակությամբ շինարարության բնակավարում բազմաթիվ վարույթներ ենք իրականացրել, այո, արձանագրել ենք, որ խախտումներ են կարձանագրել, տվել են կարգադրագրեր, որ այդ խախտումները ուղղելու վերաբերյալ մենք լայնածավալ աշխատանքներ ենք իրականացրել աշխատակիցներին առանց բժշկական զնության աշխատանքի թույլատրելու վերաբերյալ, այսինքն աշխատանքները ընթացել են, գնացել են։ Հիմա էլ մեր այս մշտադիտարկման շրջանակներում ելի մենք ունենք շինարական կազմակերպություններ, ճանապարհաշինարական կազմակերպություններ, այսինքն բոլոր ոլորտներն են ներառված դրա մեջ։ Ինչ վերաբերում է փոշի բարձրացնելուն, փոշի իհարկե պետք է ապահովեն գործատները, որպեսզի նույնիսկ սովորական պայմաններում, այսինքն ոչ այսպիսի արտակարգ իրավիճակի պայմաններում, այն աշխատողները, որոնց աշխատանքի ընթացքում փոշի առաջանում, պետք է կրեն, պետք է ապահովված լինեն եւ պարտադիր պետք է կիրառեն անհատական պաշտպանության միջոցներ, շնչատիտան մարկներ։ Վերջերս Գլորիա Կարի արտադրամասի աշխատողների ավտոբուսը շրջվեց, աշխատողները ներսում էին, նման իրավիճակներում գործատուից ինչ է ակնկալում օրենսգիրքը։ Օրենսգիրքը նման իրավիճակում, երբ որ տեղի ունեցել դժբախտ դեպք, այսինքն աշխատանքի վայրում տեղի ունեցել դժբախտ դեպք, վնասվածք է ստացել աշխատակիցը, առողջական խնդիրներ է ունեցել, այդ ժամանակ գործատուն պետք է իրականացնի ծառայողական քննություն։ Կառավարության աշխատանքային օրենսգրքով եւ կառավարության 458N որոշման համաձայն գործատուն կազմում է հանձնաժողով, իրականացնում է ծառայողական քննություն, պատճառները պարզելու նպատակով եւ միջոցառումները նախատեսելու նպատակով հետագայում կանխարգելելու եւ ծառայողական քննության նյութերը ուղարկում է առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմին։ Կոնկրետ գլորիա կազմակերպության հետ կապված դժբախտ դեպքի վերաբերյալ կներկայացնեմ, որ դեպքը տեղի ունենալուց անմիջապես հետո մենք կանխարգելիչ միջոցառումների օրենքով, տեսչական մարմինների մասին օրենքով նախատեսված լիազորությունների շրջանակներում կանխարգելիչ միջոցառում ենք իրականացրել, այսինքն գրությամբ գործատուին տեղեկացրել ենք նրա իրավունքների եւ պարտականությունների մասին առայն, որ պետք է սահմանված ժամկետներում իրականացնի ծառայական քննությունը եւ նյութերը ներկայացնի մեզ։ Անձնականը տրված է, գրությունը ուղարկված է։ Ինչպես
Բան հասցեն կախարգելիչ միջոցառումը թերևս ենթադրում էր այն, որ նման հին ավտոբուսներով աշխատողներին տեղափոխել է արդեն իսկ ռիսկային, այսինքն կախարգելը թերևս կնշանակի փոխել տրանսպորտային միջոցը։ Կախարգելիչ գործողությունը ինքը խախտումները հետագայում կատարելու տեսանկյունից նույնպես կախարգելիչ գործողություն է։ Ինչ վերաբերում է տվյալ դեպքի հանգամանքներին, մենք թերևս չունենք դեռ արդյունքները եւ մեզ օրենքով նախատեսված չի, որ մենք պետք է մեր լիազորությունների շրջանակներից դուրս է ծառայողական քննությանը մասնակցելը։ Գործատուն է իրականացնում ծառայողական քննությունը, դին է եղել ավտոբուսը, նոր է եղել կամ այլ տեխնիկական պատճառով կամ բնակլիմայական պատճառով տարբեր հանգամանքներ են քննարկվում, դա այդ բոլոր հանգամանքները մենք իրազեկված, տեղեկացված կլինենք, երբ որ գործատուն կներկայացնի ծառայողական քննության նյութեր։ Մենք չունենք լիազորություն, մենք օրենքով է նախատեսված, որ գործատուն ծառայողական նյութերը ներկայացնի մեզ։ Մենք ընթացակարգերին եւ օրենքի պահանջին խիստ հետեւողական մեկ անգամ եւս նրան բացատրել ենք իր պարտականության մասին ծառայական քննությունը կատարելու եւ նյութերը ներկայացնելու մասին։ Շատ լավ, պարոն Հասնյան, շատ շնորհակալ եմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Մեդիակենտրոն աշխատում է արտակարգ դրության պայմաններում առցանց եւ այսօր մեր զրուցակիցը առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի աշխատողների առողջության պահպանման եւ անվտանգության ապահովման վերահսկողության վարչության պետ Աշոտ Հարությունյանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, պարոն Հարությունյան, հաջողություն ձեզ եւ առողջություն բոլորին։ Ամենայն բարիք, շնորհակալություն։